Բարի երեկո, դուք դիտում եք բաց հարթակը՝ յուրաքանչյուր շաբաթ մենք խոսում ենք մշակութային հետաքրքիր թեմաների մասին այսօր իմ հյուրը Երաշիշտ Վահագ Ռաշն է։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Եվ այսպես Վահան Տերյան, Պարուհ Սևակ, Սիլվա Կապուտիկյան նրանց պոեզիան դուք վերածում եք երկերի։ Այի, ինչու որոշեցի գնալ հենց այդ ճանապարով, որովհետև եթե իհարկե չեմ սխալվում, դա շատ ավելի դժվար է, քան այն, ինչ շատ երկիշներ այսօր անում են։ Ամանիչ սկսվեց ծնողներիցս, Մայրս հայաց լեզվի գրականության ուսուցչուհի է։ Հայրս չնայած որ ճարտարապետական ավարտել, այսինքն գիտարով նվագում, երգում էին, ունեին երգեր, հայրս ուներ երգեր գրած, Միսակ Մեծարենցի խոսքերով։ Այո, առաջին երգը, որ ծայնագրեցի, հենց Միսակ Մեծարենցի Համփույրի մաչն էր, որ երգիջ դառնալու, երաժիշտ դառնալու միտք ունեի, այսինքն մասնակցությամբ լրիվ այլ մասնակցություն ունեմ բանակի տարիներից հետո չգիտես ինչու որոշեցի այդ երկը ծայնագրել։ Լսեցի մի անգամ հայրիկը կատարում էր, ասացի կարելի ավելի պրոֆեսիոնալ ներկայացնել երկը։ Դրանից հետո երկը հանձնեցի ռադիոներին, հենց ու ժարմանալի կերպով շատ սիրվեց ու այդպես սկսեց շարունակվել։ Իսկ ինչպես ընդրում, է կտրում, որտեղ ծեղցագրությունն է հարմար այս երաժշտության համար։ Օրինակ առաջ entrumei 하이트նի ստեղծագործություններ, հետո դա դարձավ դա արդեն հենց ցերագրի պես մի բան, այսինքն կարող է ստեղծագործությունը հայտնի չլինել ու չեմ մտածում որ ինքը հայտնի լինի դրա պատճառով դրա այնպես անեմ որ հայտնի ստեղծագործություն լինի որ ինքը նպաստի ավելի լավ լայն տարածում գտնելու երկին, չէ, ավելի ինձ հոկեհարազատ այդ պահին կարող եմ ածեմ ասենք Սահակյանից մի քանի գործ կարդամ գո Թումանյան, Չարենց, Շիրաս, ես ու հասկանամ այս պահին այս երկը կարելի է, այս բանաստեղծությունը կարելի է վերածել երգի։ Միայն դասականների գործերը, թե ժամանակակից գրականության ներկայացուցիչներից ելունեք։ Ժամանակակից գրականության ներկայացուցիչներից աշխատում եմ Տաթև Ոսկանյանի հետ, Անի Հերունի Սաջյան, բանաստեղծուհի կա ու մի քանի գործ ունեն մայրիկի ստեղծագործությունների վրա, բայց այստեղ մի քիչ այլ տեղի ունենում ստեղծագործական process-ը, եթե դասականների դեպքում երկերաշտություն է ստեղծվում երկի վրա, այստեղ երաշտությունը ոնց որ ինձ մոտ կա, ես մտավոր գիտեմ ինքը ինչի մասին կլինի, ու առաջարկում եմ ու ստեղծում ենք։ Օրինակ Տաթև Ոսկանյանի հետ, եթե չեմ սխալվում, արդեն 5 գործ ունենք, բավական ծիրված, ինձ հետ մնա ես կգամ։ Իսկ անթունելության տեսանկյունից սա ավելի հեշտ է ընդունվում եթե մենք հաշվի առնենք որ կան շատ ավելի հեշտ մարսվող երկեր չի օրինակ լուսնիա լուսնիա ինձ մի բան ասա կամ էլ տար տարբեր տիպի այդպիսի երկեր այս դեպքում որքանով են ավելի հեշտ անցալելի ռադիոլստողի համար երաժշտասերների համար այն երկերը որոնք դուք եք այսօր ներկայացնում համաձայն եմ ասել, որ հեշտ բարձ բարriers-ով երկերը ավելի հեշտ են ընդունվում, բայց տվյալ դեպքում ինքը մի գախնիկ ունի իր մեջ, դրոցական ծրագրի մեջ հիմնական հա նաև ընտրում եմ այնպիսի ստեղծագործություններ, որոնք անցնում են դրոցում ու այսինքն 7000 մանուկ հասակից երեխաները սկսում են այդ երկերը լսել։ Շատ դպրոցներում գիտեմ, որ իրm երկերը Զանգիտեղ հնչում են։ Մեր ժամանակ ես չգիտեմ, մենակ Զանգեր հնչում, հիմա Զանգի փոխարեն երկեր են հնչում դպրոցներում ու շատ շատ են Instagram-ի, Facebook-ի այդ story-ների միջոցով տեստում ես մեկ էլ իրենց Զանգը, հենց Լուսամփոպի պես աղջիկն է կամ ինչ-որ հայտինի ստեղծագործություն, այսինքն այդ ուղությամբ ավելի հեշտ է տարածվում երկերը, բայց բնականաբար ինքը շատ մեծ լսարան չունի, քանի որ հիմա գիտեք մարտիքի ինչ տիպի երկեր են, ավելի շատ նախընտրում, բայց կարող եմ վստահորեն ասել, որ լսարանը vorakial է։ Համամիտ եմ ձեզ հետ, բայց պահանջարքի հետ կապված նաև տեսեք այն երաժշտությունը, որը որ շատ հաճախ մենք լսում ենք հարսանիցներում, դրանք ավելի պահանջված են ձեր դեպքում որքանով է ձեր արվեստը եկամտաբեր որովհետեւ դժվար թե չէ դες հราวիրեն հարսանիքի կամ ծնունդի եւ ասեն եկեք երկեք երկե, արի իմ սոխակ ստեղծագործությունը միանշանակ հราวիրում են հարսանինքները բայց ոչ այդ երկերը շատ շատ պատահում է լուսամփոպի պես աղջիկ ինձ այդ մնակար մի ծաղիկը մգարունի այə բայց ոչ ավելի շատ իրենց սիրո մի մասնիկն է այսինքն այդ մարտիկը սիրահարվել լսել են այդ երկերը իրենց այդ սիրո գործ ընթացում ու դրանից հետո ոնց որ ուզում են հարսանեկին հնչի այդ երկը հրաвиրում են շատ-շատ դեպքերում կարող են մերժել եթե զգում են որ ուղագի ուզում են վահագրաշը երկա գտնուվե գտնուվի իրենց հարսանեկին բայց եթե հասկանում եմ խոսակցությունից որ մարդիկ այդ իրանց սիրո մի մասնիկն է այդ երկը բնականաբար չեմ երժում կան երկեր որ տարիներով ապրում են օրինակ Ռուբեն Հախվերդյան այդպեսի շատ երգեր ունի որպես վառ օրինակ հենց մեր ցիրո աշունը ստեղծագործությունն է որ բոլոր ժամանակներում լսում են բոլոր սերունդները լսում են ինչ անել որ ստեղծագործունդ մնա եւ փոխանցվի սերնդե սերունդ հենց քննի դրանում է որ այդ պարզությունը պետք է իրամես չլինի։ Պետք է ավելի չեմ էլ ասում, շատ խորնել ինքը մնայում չի։ Այսինքն ինքը կարող է լսվի, բայց շատ քիչ։ Բայց եթե երկը ունի կոնկրետ ասելիկ տարբեր ժամանակահատվածներում, օրինակ լուսամփուպիպես աղջիկը երբեք չի հանանում նա ասել է մոտավոր 15 տարի իր ցայնագրելուց հետո մի քիչ էլ ավել 19-ը վեց արդեն այս տարի, բայց ինքը դեռ լսում են համերգերին մի քանի անգամ կրկնել են տալիս։ Իսկ Հաղվերձյանի երկերի հետ կապված, ասեմ, մոտ արդեն երրորդ երկը Հաղվերձյանի շուտով կցայնագրեն։ Ես աշխատում եմ անդրադառնալ իր մռածված երկերին, որը ինքը չի կատարում, իսկ ամեն անգամ որ Արմեն Հախվերձյանին ասում եմ այս երկը պետք երկ, է կատարեմ, ասում եմ ինչու է ինձ այդ երկը, այդ երկը ես չեմ կատարում արդեն տարիներ շառնակ, բայց ինձ հարազատ են, այսինքն տեսեք օրինակ միայն դուք չտխրեսը որ անցած տարի իրեն հարային ածրեցինք ինքն thapi առական երկը Հախվերձյանի Վերնագրով ինքը բավական սիրվեց Իրան ինչ պետք է անել, երկը պետք է ըստ բերաբար հարմացնել իմ կարծիքով։ Այսինքն, ինչ որ ունենին 70-ական 80 թվականներին, 80-ական այդ գործիքավորման փիմը դժվար է մարդկանց լսելը։ Նույնը կարողam ասել կարուսել երկի հետ կապված Տերյանի խոսքերով։ Հա, որ վերջերս էլի հանրայնացրեցի, Իրան բլյուզային ոճով են ներկայացրել ու բավական հետաքրքիր արձագանքներ Yerevan։ Գիտեք, հետաքրքիր է որն է որ մի էտապ կար, երբ բոլոր այս տիպի երկերը կարծես մොරացության էին մատնվել, այն երկերը, որոնք որոնց երաժշտությունը գրվել էր դասականների ստեղծագործությունների հիման վրա, բայց հետո եկավ մի էտապ, երբ եղան երկիչներ՝ Դուկ, Նեմրախումբը, Գորսուջանը սկսեցին այդ երկերը վերականգնել եւ ավելի նոր երկեր ընդգրկել, հարայնացնել։ Ինչու եղավ այդ պահանջ կար, միտում կար, որ այս երկերը պետք է այս պահին արդեն ներկայացնել, հрам ցնել հասարակությանը, թե ուղիղի այդպես մտքի թրիճկեր։ Ա երբի սկզնական շրջանում հենց մտքի թրիճկը տվեց այդ գաղափարը, հետո որ հասկանում ես, այսինքն, կա սերունդ, որը սիրում է այդ երկերը, որը մեծացել է այդ երկերի ներքո ու ամեն օր երկչեն լսում այդ մարտիկ, բայց երբ որ նոր ձևով է ներկայացնում ու ներկայացումից չշեղված բնագրից կարող է գործիքավորումը փոխվել, մի քիչ ռիթմիկ ան փոխվել, բայց հիմնականում չշեղվել այդ իր ամեն ինչից, Ա, այդ հին սերունդի հետ կապված արդեն նորերն են սկսում լսել։ Այսինքն ինքը շատ կարևոր է, որ անդրադառնալ այն երկերին, որոնք ժամանակին ցտե սիրված են եղել, ու մոռացվել են, որտեւ նոր սերունդը չի ճանաչում, նոր սերունդը ինձ համար զարմանալի է, բայց նոր սերունդը Հախվերժյան ասում ես, ասում են՝ հա լսել են, այսենց, բայց Հախվերժյանից երկ չգիտեն։ Ո՞մ է ճանաչում նոր սերունդը։ Ահա ունենք շատ երկիչներ ունենք, հաճելիորեն կարող եմ ասել, ծախ հարութին լսում են հին բաներից։ Նոր սերունդը ճանաչում է ավելի շատ ռաբիզ երկիչների առ ճանաչում ե ավելի ակтуаալ երկիչների որ հիթային երգեր են թողարկում ու դրանք դառնում են ինչ որ ժամանակա հատված, սիրված, բայց եթե ուշադիտ լինենք այդ երկիչների մոտ լինում է միあսենք բարձր կետ ու հետո իջնում ու գնում ենք։ Հա, դա ես չեմ մեղադրում այդ այդ մարտիկել այդ ոճով են ստեղծագործում։ Վերջերս շատ երկիչներ դժգոհություն արտահայտեցին, երբ Հայաստանի ազգային ժողովում քննարկվում էր պետական կոչումների չեզարգման հարցը, վաստակավոր եւ ժողովրդական արտիստի կոչումների մասին է խոսքը։ Ձեր կարծիքը, արդյոք արտիստը արվեստագետ է, այնպես կալիք ունի ապարտադիր կերպով արժանանալու վաստակավոր կամ ժողովրդական արտիստի կոչման։ Իմ կարծիքով ոչ երբեք չեմ մտածել օրինակ դրա մասին, որ չգիտեմ ինչ-որ բան անեմ, որ մի օր ինձ այդ վաստակը։ Այն ինչու են անդրաժեշտ համարում շատերը դա։ Ինչ է տալիս քո։ Եթե չգիտեմ անկեղծ, եթե ինչ-որ վճար կա, հնարավոր է դրա համար, եթե գիտեք ինչ-որ գումար ստանում են դրա դիմաց։ Բայց այդ վճարը այնպես չի որ, այսպես աստղաբաշխական թվեր է լինում, որ կարող է ամբողջ այդ քեզ ապահովել, լավ եկամուտ ապահովել։ Բնականաբար, տեսեք ոնց է, այդ process-ը ինստուում է սովետական տարիներից է եկել, այսինքն ես չեմ լսել, որ ինչ որ ուրիշ երկրում, բացի սովետական երկրներից դուրս, այդ չգիտեմ, օրինակ Eminem-ի տան ժողովրդական Ամերիկայի ժողովրդական երկիջ, այսինքն ժողովուրդն է որոշում, մեր եթե դու 콜ը Սարանա հայ, հայկական է, օրինակ, դու ունես այդ կոչումը, այսինքն 콜ը կո Սարանի կողմից դու այդ կոչումը ստացել ես ու պետական կոչում տալը ինստուում է ավելի շատ sense ինչ որ այəրքիչին ապարքեվատրելու ձևը ինչ որ մատուցած ծառայությունների համար։ Քանի որ ինչքան էլ նայենք մեր շրջապատում, իրական ով որ կոչման արժանի էր, քիչ մարդիկ են ունենել այդ կոչումը։ Այսինքն, իսկ ինչպես է ստացվել, որ արժանի չեն եղել, բայց ստացել են կոչման, այդ է հետաքրքիր։ Այդ արժանի չեն, այն ես չեմ կարող որոշել իրօք, որ ասեմ, քիչ են այն մարդիկ, որոնք իրոք արժան են եղել եւ ստացել։ Դե օրինակ նախին առավարության ժամանակ երկել են իրենց ամերիկերին, մասնակցել են ընդրաշավների, հագից կարող ենք ասել, դա ժխտելու բան չէ ու ստացել են ցանոթ, բարեկամ, հենց միջոցներով։ Շատ մարդիկ իրօք արժանին ստացել են, բայց քան մարդիկ, որոնք իրենց կողքին են ու չեն ստացել տա տա է ցավալին այսինքն եթե դու ունես այդ ճանաչումը ունես ժողովրդականությունը նույնիշքան գիտեմ տարբեր են ժողովրդական արտիստ ու վաստակավոր արտիստի այդ կոչումները բայց իմ կարծիքով ինքը անիմաստ բան է կարելի է ապարգևադրել տվյալ օրինակ դա ես շատ կողմ եմ որ լինի տարვალ ավագույն երկիճ ու մասնակցեն բոլորը ոչ թե ինչ որ մեկը կազմակերպի մրցույթ իր համար որոշի դա ով է ապարգևները տան հանձնեն գնան Ա այսինքն եթե թողարկել ես այդ տարին 10 երկ է 10 երկը ներկայացնում ես եթե ես համապատասխանում դուրս թող թողնեն թող են բայց չկա այդ մեխանիզմը հայաստանում, այսինքն մի ժամանակ կար չէ յուրաքանչյուր ռադիոկայան ինքն ներկազմակերպում տարվա երկիջ տարվա երկչուհի տարվա երկ եւ այդպես էլ ընդհանուր չէր հասկան ու վերջի վերջը ով է տարվա երկիջը կամ ով տարվա երկչուին։ Այս ռադիոսը այս մի երկչիներ տալիս, այն ռադիոն այն մի երկչիներ տալիս։ Միասնական ինչ որ համակարգ պետք է թե ոչ։ Այո, այո, իհարկե, հենց պետական մակարդակով, այսինքն մշակույթի նախարարությունը պետք է ունենա այդ բանը կոնկրետ ժողովրդական ոճում, թեկուզ ռաբիզ ոճում, բայց կոնե մի քիչ ռաբիզ ասվածն էլ ունի լավ ու վատ կողմեր էլի։ Ռոք ոճում կլնի, կլասիկ, լավ ջութակահարի, չի գինեմ, այնտեղ դաշնակահարի, այսինքն այդ ամեն ինչը մարդկանց ավելի կոոք է շնչի առաջ գնալ, բայց մի հատ տալ ինչ-որ մեկին հաստակավոր ժողովրդական արտիստ ով իրոք դրան արժանի չի, դա սխալ է բնականաբար դա ժողովրդի որոշում է թող լինի քվիարկությունը ժողովուրդը քվիարկի այս մարտին փոխարեն մենք շատ արտիստներ ունենք եւ ունենինք որոնք այսօր -որ ապրում են եւ ճուն են որովե կոչում եւ կամ արդեն ցավոք հեռացել են կյանքից եւ հեռացել են էլի առանց կոչումների բայց այնպես չի որ նրանք pakas ծիրված են իհարկե օրինակ Էլվինա Մակարյանը այո Մեծյան Հախվերժյան մեջ 90-եր 2000-ական 80-ական 70-ականներից գրեթե մարդ չկա, որ հախվեզյանի երկրի տակ չի մեծացել։ Ոնց կարելի հախվեզյանը չունենա օրինակ ժողովրդական կոչում կամ Արտուր Մեսիանը չունենա ժողովրդական կոչում, եթե ունեն տարբեր մարտի կանոններ չեմ ուզում նշել, բայց բոլորս էլ գիտենք այսինքն ամեն դեպքում դու կարծում ես որ կոչում այդպես վաստակավոր կամ ժողովրդական դա այն աննարաժեշտ բանը չի որը պետք է երկչին եւ ոչ միայն երկչին դերասանի նկարչին ոչ ոչ իհարկե ոչ լավ դերասանը ինքը մեգ ֆիլմ խաղալով կարող է ինքը ցույց ծուս, տալ իր ժողովրդականությունը, իր ճանաչվածությունը, իր սիրվածությունը։ Միակ խնդիրը, եթե, ինչպես դուք նշեցիք, չկա այդ վճարը, որով կարելի է ապրել, որտեղ ես ինքս ունեմ սեփական բիզնես, կարողանում եմ աշխատել ու անում եմ իմ սիրած գործը, այսինքն են, անում եմ այն, ինչ ես եմ ուզում մատուցել հանդիսատեսին, ոչ թե հանդիսատեսները ուզում լսել իմ կողմից դրա այսինքն եթե դու ունենաս այդ գումարը դու ավելի կարող ես անել որոշակի գումար ամեն դեպքում լինում է բայց այնպես չի որ այդ գումարը քեզ բավականացնում է որ այսպես լավ կարողանաս ապրել արվեստագետի հավոր պաճաճի ապրես հա եթե դա չի տրվում ուրեմն ընդհանրապես անիմաստ է այսինքն եթե մինիմում գոնե արտիստը ունի ամսական 400-ից 500000 դրամ եթե ինքը ստացել է այդ կոճումը ու ու այդ կոճումը կարելի է վերանալ այլ նայ <tun> եթե տվել են, այսինքն են, երկու-երեք տարի հետո նայում են այս մարդը ինչ ստեղծեց աշխարին, ինչ ծավ ներկայացրեց հայկական մշակույթը, թե մեր ժողովրդի մոտ ինչ փոխեց իր մշակույթով, բնականաբար դա կարելի է համարել որ արժիտալ։ Ինչ է կարծում, ինչ պետք է փոխել մեր մշակույթում այսօր։ Առաջի հերթին ամենակարևոր բաներից մեկը, որ մեր ազգը մեր ժողովրդը ճանաչի իրեն որ շրջապատում նայում ենք հայը մեծամասամբ չգիտի ինքը ով է։ Այսինքն իր կոնկրետ գիտի, որ հայ է, գիտի, որ պատմության մի քանի դրվակ, բայց կոնկրետ չգիտի ինչից է ծխում իր հենց մշակույթը։ Մշակույթը ասելով, ասենք վերցնենք մեր կոնկրետ արվեստի ճյուղը, էլի թե երկ харվեստ կլնի ընդհանրապես։ Այսինքն մանկուց փոքր հասակից երեխաների մեջ ներդնել ճանաչողականություն, այսինքն երբ մարդը Սիրի իր երկիրը, Սիրի իր մշակույթը, Սիրի իր հայրենիքը, ինքը չի թողնի գնա երկրից։ Մարդիկ ավելի շատ նայում են գնանք մենք Ամերիկայում ապրենք, որտեղ այնտեղ կյանքը ավելի լավ է։ Բայց երբոր դու հասկանաս դու ով ես, քո արմատները ո՞վ են, իրոք որ ամերիկացի ես, ամերիկացի ազգ չկա այդպեսի հավականքը։ Ձեր շատ գործընկերներ են այս բahin հենց Միացյալ Նահանգներում, Կալիֆորնիայում։ Իրենք էլ են գնացել, որովհետև ինչպես շատեր են ասում լավ կյանք այո, ցավոք գնացել են ինձ շատ բարեկամներ, եղբայրներ, քույրեր։ Ահանց գնացել են ու ես չեմ ողադրում իրենց, բայց ես կողմ չեմ դրան։ Ու միշտ ասել եմ, ինչքան էլ ես, չգիտեմ, վատ ապրեմ, ավելի լավ է Հայաստանում վատ ապրեմ, ավելի լավ է ես երեկոյան զանգեմ իմ ընկերներին, նստենք մի գաված սուրճ խմեն կամ մի garage-ում վայելենք, քան Ամերիկայում ես առավոտից իրիկոն վազեմ ու չի իմանամ ինչի համար եմ ապրում որտեւ ես հայ եմ, ես իմ երկրի վրա եմ, ես ինձ զգում լիարժեք մարդ։ Մեր երկճուհիներից մեկը երկում է Սերքա երկնքում Երևանի համամիտ է, այսինքն հենց այդ սերնա ապահում ձեզ նայում է ձեզ։ Այո, այո։ Հա, շատ գեղեցիկ բարեր են, որովհետև կարող է քաղաքը կեղտոտ լինել քաղաքավան, բայց այդ չնփոխարինի ես այդ հայ հայկական այդ Հյուրասիրությունը մարդկանց իրարնկատման պատ ցավալու զգացումը չկա ինքը Եվրոպայում նմնացած երկրներում որտեղ է լինում ես չկա այդ սրտացավությունը մեկը մյուսի թեկուզ օտարազգի նկատմամբ մեր մոտ դա ուրիշ է Շնորհակալություն ես էլ եմ շնորհակալ։ Ես աստեմին հյուրը գերաժիշտ Վահագ Ռաշն էր շնորհակալություն ուշադրության համար հաջողություն